Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Կիրանցում հանդիպել է բնակիչների հետ, ավելի վաղ վարչապետը Ոսկեպարում հանդիպել է Ոսկեպարի, Բաղանիսի եւ Հարակից բնակավայրերի բնակիչների հետ. Հայաստանը եւ Ղազախստանը պատրաստակամ են զարգացնել երկկողմ հարաբերությունները եւ իրացնել չօգտագործված հնարավորությունները։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Ղազախստանի Հանրապետության արտգործնախարար Մուրադ Նուրտելուի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Նախարարը հիշեցրել է, որ այս տարվա սեպտեմբերին իրանում է Հայաստանի եւ Ղազախստանի միջև բարեկամության եւ գործակցության մասին պայմանագրի 25-րդ տարեդարձը։ Մենք ընդլայնում ենք մեր փոխգործակցության հիմքերը, մեր քաղաքական երկխոսության բարձր մակարդակը վկայում է անհրաժեշտ նախադրյալների մասին, մեր առևտրատնտեսական հարաբերությունները դինամիկ զարգանում են, թեև կարծում եմ պետք է խոստովանել, որ այս ամենով հանդերձ մենք մեծ տեղ եւ մեծ հնարավորություններ ունենք, դեռևս ճիրացված հնարավորություններ եւ հարգելի գործընկերներ, այսօր մեր հանդիպման ընթացքում մենք եկել ենք եզրահանգման, որ երկու կողմն էլ պատրաստակամություն ունեն զարգացնել այդ հարաբերությունները եւ իրացնել այդ ճիրացված հնարավորությունները։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը մարտի 18-ին ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Չեխիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Պետր Պիրունչիկին։ Դեսպանի այցի նպատակն էր փոխանցել Չեխիայի Հանրապետության խորհրդարանի պատգամավորների պալատի նախագահ Մարկետա Պեկարովա Ադամովայի նամակը Հայաստան կատարած պաշտոնական այցի հաջողված փոխգործակցության և Հայաստան-Չեխիա Հայաստան-Եվրամիություն գործակցության հեռանկարների մասին։ Կողմերը մտքեր են փոխանակել նաև Հարավային Կովկասում խաղաղության հաստատման, Ադրբեջանում պահվող հայգերիների վերադարձի եւ այլ թեմաների շուրջ։ Եվրամիության 27 երկրի արտաքին գործերի նախարարների Բրյուսելում ընթացող նիստի օրակարգում այլ հարցերի թվում կներառվեն Հայաստանին աջակցությունը Եվրամիության կողմից, նաեւ Երևանի եւ Բաքվի հարաբերությունների կարգավորումը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը ամփոփելով իր այցը Բաքու X-ի ռեժիմ կոչարել Ադրբեջանին եւ Հայաստանին օգտվել հարատև խաղաղություն հաստատելու հնարավորությունից։ Նա նշել է, որ Հարավային Կովկասում խաղաղությունն ու կայունությունը կարևոր են ավելի լայն անվտանգության համար։ Վաշինգտոնում տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև առևտրի եւ ներդրումների հարցերով աշխատանքային խմբի հերթական նիստի անցկացման նպատակով Հայաստանի պատվիրակության Վաշինգտոն այցի շրջանակներում տեղի են ունեցել երկկողմ հանդիպումներ ԱՄՆ պետական տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչների հետ։ Կայացել են հանդիպումներ ԱՄՆ պետական դեպարտամենտի ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության գյուղտնտեսական ներկայացուցիչների հետ։ Կողմերը պայմանավորվել են շարունակել աշխատանքները նախանշված բոլոր ուղղություններով։ Համայնքային հավաքակայանը կհամալրվի եւս 171 նոր ավտոբուսով, շարժակազմի ձեռքբերման մրցույթն արդեն կայացել է։ Այդ մասին զեկուցվել է Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցությանը։ Նաև զեկուցվել է, որ Երևանի 28 փողոցներում վերգետնյա մալուխները կանցկացվեն ստորգետնյա կապուղիներով, կփորվի շուրջ 80 կիլոմետր խրամուղի։ Գործընթացն այս պահին իրականացվում է Վարդանանց հանրապետության Խորենացու եւ Թումանյան փողոցներում։ Հակակոռուպցիոն դատարանի վճռով Տավուշի մարզի նախկին մարզպետ Հովիկ Աբովյանը պետությանը կփոխանցի ավելի քան 608 միլիոն 634 հազար դրամ գումար, որը կազմում է ապօրինի ծախում ունեցող ուղիքի ավելի քան 75%-ը։ Հակակոռուպցիոն դատարանի վճռով հաստատվել է հաշտության համաձայնությունը։ Մարտի 15-ին Շիրակի մարզպետարանի ձերբակալված երկու աշխատակիցները կալանավորվել են։ Խոսքը քաղաքաշինության վարչության պետ Խաչատուր Խնձերցյանի եւ Նիմբաժնի ավակ մասնագետի մասին է։ Դրանց մեղադրանքի առաջադրվել կաշառք ստանալու համար վարույթի շրջանակներում ձերբակալվել էին նաեւ ենթադրյալ կաշառք տվողները։ Նրանցից մեկի նկատմամբ տնային կալանք է կիրառվել, մյուսի նկատմամբ ստորագրություն չհեռանալու մասին։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնը ներկայացրել է կարմրուկով պայմանավորված իրավիճակը Հայաստանում։ Սույն թվականի մարտի 18-ի դրությամբ հաստատվել է կարմրուկով վարակման 165 դեպք, որից 108-ը երեխա, 57-ը մեծահասակ, 18 մարդ հոսպիտալացված է։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հորդորում է անվերապահորեն հետևել ամրագոտու կիրառման կանոններին։ Ոստիկանության տարածած հաղորդագրության մեջ նշված է, որ եթե վարորդները չհետևեն ամրագոտու կիրառման կանոններին, իրավախախտումը հայտնաբերելու համար կօգտագործվեն նաև տեսահսկվող սարքեր։
Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ, փակ են Արագածոտնի մարզում Ամբերդ Բարձր Լեռնային Օթրևութաբանական կայանից դեպի Ամբերդ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները։ Վարդենյանց Լեռնանցքը ձյան, բքի և ցածր տեսանելիության պատճառով դժվարանցանելի է կցորդիչով բեռնատարների համար։ Ապարանի Արագածի տարածաշրջաններում Սևան քաղաքում տեղում է ձյուն։ Վրաստանի Ներքին Գործերի Նախարարության ԱԻՆ-ի դեպարտամենտից և Ռուսաստանի ԱԻՆ-ի Հյուսիսային Օսիայի Ճգնաժամային Կառավարման Կենտրոնից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալ-Լարս ավտոճանապարհը փակ է բեռնատարների համար։ Մարտի 18-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի մի շարք հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Հայաստանի ազգային հավաքականը սկսել է մարզական հավաք Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ֆուտբոլի ակադեմիայում։ Երեկերեկոյան հավաքականն անցկացրել է առաջին մարզումը մարտի 18-ին թիմին կմիանան Վահան Միջախչյանը, Հրանտ Լեոն Ռանոսը, Էդգար Սևիկյանը և Անդրե Չալշրը։ Մարտի 19-ին հավաքականի ճամբար կժամանի Ուգոչկովու Իվուն, իսկ մարտի 20-ին Նորբերտո Բրիասկո Բալեկյանը և Լուկաս Սելարայանը։ Մարտի 22-ին Հայաստանի հավաքականը Երևանում ընկերական հանդիպում կանցկացնի Կոսովոյի ընտրանու հետ։ Իսկ մարտի 26-ին Պրահայում կրկին ընկերական խաղի շրջանակում ուժերը կչափի Չեխիայի հավաքականի հետ։ Հոնդուրասի, Բոլիվիայի և Նիկարագուայի նախագահները շնորհավորել են Վլադիմիր Պուտինին Ռուսաստանի Դաշնության նախագահական ընտրություններում տարած հաղթանակի կապակցությամբ։ Պուտինին նաև շնորհավորել է Ռոմի Պապ Ֆրանցիսկոսը։ Պուտինին արդեն շնորհավորել են Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը, Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը, Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն, Կուբայի կառավարությունը։ Նախագահական ընտրությունների արդյունքները մեր երկրի բնակիչների կողմից նախագահ Պուտինի որդեգրած ուղուն ցուցաբերած աջակցության և նրա շուրջ համախմբման ամենավառ ապացույցն են։ Այսօր մեկնաբանելով Ռուսաստանի նախագահի ընտրությունների արդյունքները հայտարարել է Կրեմլի պաշտոնական ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանի մամուլի քարտուղարի պնդմամբ ընտրությունների արդյունքները Պուտինի բացարձակ հաղթանակն էին, դրանք առանձնահատուկ էին գործող նախագահի համար։ Մեկնաբանելով արևմուտքից հնչող քննադատությունը, Պեսկովը նշել է. «Մենք նման գնահատական ների հետ կտրականապես համաձայն չենք»։ Ռումինիայում սկսվել է ՆԱՏՕ-ի ամենամեծ բազայի կառուցումը Եվրոպայում, շինարարությունը կարժենա 2.5 միլիարդ եվրո և կտեղավորի մինչև 10.000 զինվոր։ Ճապոնիան ամերիկյան արթմայիս ծրագրի շրջանակում նախատեսում է երկու տիեզերագնաց ուղարկել Լուսին։ Ճապոնացի տիեզերագնացները Լուսնի վրա պետք է լինեն 2028 թվականին կամ ավելի ուշ։ Երկրի բնական արբանյակի մակերեսին բարեհաջող վայրեջքի դեպքում նրանք կկառավարեն Luna Chrysler Rover-ը, որը ներկայումս մշակվում է Toyota Motor Corporation-ի ղեկավարությամբ։ Ճապոնացի տիեզերագնացների Լուսին ուղարկելու պայմանավորվածություն ձեռք կբերվի ապրիլի 10-ին Ճապոնիայի վարչապետի ամենաեցի ժամանակ։